Amena. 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 C'est une article. Ամանորին ընթարաջ Ալավերդու մշակույթի կենտրոնում աղվես Ամանորին ներկայացումով երեխաներին հյուր են եկել հեքիաթի հերոսները։ Ընդամենը 8 կերպարով փորձեցին երեկոն երեխաների համար դարձնել ոչ միայն հետաքրքիր, այլ նաև ուսուցողական, ասում է Արթուր Սիմոնյանը, ով ներկայացման և հեղինակն է, և բեմադրող ռեժիսորը։ Շատ կարևոր է դասերակչական կողմը։ Սկսած պիեսից, ասելիք ունի պիեսը, թե չունի, ինչ ասելիք ունի։ Այսօր մենք կարողացանք երեխեքին դալիճում նստած դասերակել, որ ասենք յուրաքանչյուր մարդու մեջ, եթե կա չարություն, դա կարող է վնասել հենց իրեն։ Եվ այսօր ներկայացումը դալիճում նստած, ես չեմ կարծում բոլորը չար են, բայց դաս եղավ, որ չի կարելի չարություն անել։ Եթե մի քանի երեխա էլ այսօր համոզվեցին, որ ճիշտ է, չի կարելի չարություն անել, ուրեմն ներկայացումը ստացվել է։ Երեկոյի երաժշտական մասն ապահովելուն օգնում էին նաև Ալավերդու Սայատնովայի անվան համարուտ ավակ դպրոցի երգի պարի թատրոնի կրտսեր սաները, պարոսույց Լելի Հովանեսյանի ղեկավարությամբ։ Ներկայացման իր կարևոր դերն ուներ նաև Գալիք տարվա խորհրդանիշ համարվող օձը, որը ժամանակ առ ժամանակ հայտնվում ու օգտակար խորհուրդներ էր տալիս բարի հերոսներին։ Անխելք մարդու դերակատար Տիգրան Զարգարյանը իր ելույթից գոհ է։ Ասում է, որ կերպարի մեջ մտնելն այնքան էլ հեշտ չի եղել։ Խայսաթ է մեր խմբի մեջ, որ ոչ մեկ չի ասում, ես ուզում եմ ամենակարևոր, ամենագլխավոր դերը, այստեղ բոլորս էլ գլխավոր ենք ու ամենքս մեր չափով ինչքան որ լավ ես խաղում, ինքը ինքնստինքյան դառնում է գլխավոր։ Որ ինձ ասացեն, որ ես անխելք մարդն եմ, ընդունեցելի սովորականի նման, չգիտեմ, ընդհանրություններ մի քիչ կային, բայց մնացած ամեն ինչը հիմնական կորիզը դե մտածելով հնարելով է, որ դարձանք անխելք մարդ։ Երեկոյի գլխավոր անակնկալներից մեկն էլ Ձմեռ Պապի և Ձյունանուշի հայտնվելն էր։ Ճիշտ է, նա նվերներ չէր բերել երեխաների համար, դրանք պահել էր Ամանորի գիշերվա համար, բայց փոխարեն է երեխաների հետ միասին պարեց տոնածառի մոտ և ուրախացրեց նրանց։ Վահե Աղամյան, Արման Տիտանյան, Լուրեր։